Ողջույն ընկերներ, փորձեմ ես վերջերս ամենակնակվող հարցերից մեկը մի քիչ ավելի պարզ ներկայացնեմ ձեզ։ Հիմա վերջերս ինձ զանգարում է Տիգրան Վեյաբյան, իմ կողմից շատ հարգված մշակույթի գծով փոխհաղորդապետ, ասում է՝ «Գար, ինչ ես կարծում, չարժի այս տարի մի հատ նոր հայկական ամանորյա երգ անել»։ Ասում եմ՝ «Արժի, հաճույքով կանենք, մանավանդ որ ես ուսոնան նպատակ ունենք ու տենց երազանք ունենք այդ երկանել»։ Ասում, բայց կհասցնենք։ Ասում, հա, ասում, անպայման, ասում, դնստենք, աշխատենք, ասում, մի բան կանենք, կհասցնենք, վերջ, մեր սիրած գործն, ասում, ու երազանքը իհարկե անենք, բան, ասում, արի էլի գար, մի հատ տժիկ հավեսով, ասում, լավ բան անենք, ասում, այդքան մարդ է այս տարի հավաքվելու հրապարակում, նոր երկ, ասում, անենք էլ այդ մարդկանց համար, բան, ասում, արի տիկ, իհարկե, բան, ու սկսում ենք, ասում, արդեն ոգևորությունը Տիգրանին ենց ա փոխանցում, որ սկսում եմ մի անգամ ես մտել թեմայի մեջ, կամաց-կամաց տարբեր իդեաներ եմ անում, քննարկում եմ Սոնայի հետ, Տիգրանի հետ, ու սկսում ենք այդ երգի աշխատանքները։ Այս երգի աշխատանքների ընթացքում մեկ էլ մի օր ա գալիս, որ մի օրվա մեջ տարբեր լրագրողներ են ինձ զանգարում, ու բա Գարիկ, ինչ է կարծում, ձեզ իրոք կհաջողվի հաղթել Jingle Bells-ին, բան։ Ասում, ի՞նչ Jingle Bells։ Բա վարչապետը ասաց, որ ձեզ հանձնարարվել է համաշխարհային հիթ ստեղծել, որը կհաղթի Jingle Bells-ին։ Ասում, ոնց վարչապետն ասաց, ասում, ոնց կարա տենց բան, չեմ հասկանում, որտեվ հիմա էլ որ սենց ասում, մի քիչ անհասկանալի նախադասությունն է համաշխարհային հիթ է հանձնարարվել ձեզ ստեղծել, որտեվ դա չես կարող հանձնարարել ինչ-որ մեկը ստեղծի, դա հիթը չեն ստեղծում, հիթը ֆենոմեն է, դա պահիտակ կամ սիրվում ա կամ չի սիրվում։ Ուսից ասում, չէ, բայց ասում, բա մի խոսքով ես հարցազրույցները ավարտում եմ, ես մի տեսակ կծկտուր, որովհետև ինֆորմացիան տենց չեմ էլ տիրապետում, փորձում դիտել պարոն վարչապետի ելույթը, դիտում եմ, նորմալ է ամենին, մարդ ա, երազում ա, ու շատ լավ բան ա երազում, ասում, եթե մենք ամեն տարի աշխատենք, նոր երկեր ստեղծենք, մի օր մի գուցե նաև կարողանանք մրցել Jingle Bells-ի հետ։ Մի համաձայն եմ, իհարկե, եկեք ամեն տարի աշխատենք, ստեղծենք, ու մի օր մի գուցե կարողանանք աշխարհում ունենանք տես լավ երգ, բայց դա չի նշանակում, որ ինձ հանձնարարել են մրցել Jingle Bells-ի հետ։ Ու դա Facebook-ում ինչ-որ խոսակցություններ ա սկսում, մարդկա ասում այս երգը բոյկոտենք, այս երգը դուրս չեկած մարդկա զզվում ա այս երգից, մեկը գրում ա ապուշություն, ա մեկը վիրավորում ա անիմաստեղը, ու տենց անընդհատ է զանգերը շարունակվում են, անընդհատ, հը, ուր հասանք, հաղթում ենք արդեն Jingle Bells-ին, ասում են, ոնց կարա տենց բան լինի, ժողովուրդ, ինչի ենք մենք մրցում Jingle Bells-ի հետ։ Ոնց է մի օր էլ զանգելու եք, ասեք, այս տարի հանձնարարել են, որպեսի հաղթենք Sting-ի Shape of My Heart-ին։ Չէ, ընկերներ, մեր հերթական երգեր, որը էս ֆոնի վրա իրականում չենք է ուզում դուրս անենք, վախենում ենք, սպասելիքները այնքան մեծ են, որ չենք ուզում այդ երգը դուրս գա։ Չի կարա այդ երգը այնպիսի երգ լինի, որ դուր գա ինչ-որ մեկին այսքանից հետո, որովհետև սպասելիքները հասել են չգիտեմ ուր։ Ուղղակի անկեղծ եմ ասում, սրտանց, ես, Սոնա Ռուբենյանը, Ավետը Բարսեղյան, Տիգրանը Վիրաբյան, փորձել ենք ուղղակի ես մեր նոր Jingle Bells-ին հաստատ չհաղթող վատ երգով անշահ խնդիր ուղղակի ավելի քաղցրացնել ձեր ամանորը։ Խնդրում եմ, մեր պետք չի դառնացնել։ Շնորհակալություն։